ձրի խորհուրդ եմ տալիս իրենց, էլի։ Ինչքան Նիկոլից հեռու, այդքան Աստծուն մոտիկ։ Բոլորիդ քաշելու է։ Տակից մինչև վերև։ Իր հետ ով գործ ունեցել է, ինքը քաշված է։ Օրինակները նայեք։ Կամ հայտնվելու եք արտագաղթի, չգիտեմ ինչ ճանապարհներին, կամ ուղղիչ աշխատանքային գաղութում։ Իմիջիայլոց ուղղիչ աշխատանքային գաղութում դուք կարող եք հայտնվել նաև այս առաջիկա 4-5 ամիսների ընթացքում մինչև ընտրությունները, որովհետև Նիկոլին պետք են քավության նոխազներ։ Ու ամենալավը դուք եք։ Կան մարդիկ, որոնց աճացրել, չաղացրել են, ու դուք պետք եք պակազուխայի համար, որպեսզի հայտնվեք այդ կալանավայրերում, որպեսզի ժողովրդին ցույց տա, որ ասենք ինչ-որ բանի դեմ պայքարում են, բայց ամեն դեպքում իմ խորհուրդը ձեզ, չնայած էլ չեք կարող հեռու մնաք, բայց ամեն դեպքում ասեմ, էլի հեռու մնացեք, բայց դուք այնքան եք թաթախվել այդ ամեն ինչի հետ։ Նիկոլ Փաշինյան, որ ասում ենք, Նիկոլ Փաշինյանը դա միայն ինքը չի, կինը չի։ Նիկոլ Փաշինյան ասված, այս չարիքը, որ բերել եք այս ժողովրդի գլխին, այս պետության գլխին, դա ձեր նմանների այդ բուրգն է։ Այսինքն դուք չեք կարա հետո ասեք, դե ինչ անեմ, հիմա ծեծելով անել էր տալիս կամ ծեծելով պատարագի էր բերում, շանտաժով պատարագի էր բերում։ Դուք պատասխանատվություն եք կրելու այն ամեն ինչի համար, ինչ եղել է Հայաստանի ու հայ ազգի հետ։